Հարավային Կորեան ուսումնասիրում է Հորմուզի նեղուցով անվտանգ նավարկությունն ապահովելու միջազգային ջանքերին փուլային մասնակցություն ունենալու հնարավորությունը։ Այս մասին հայտարարել է երկրի պաշտպանության նախարար Ան Գյուբեքը։ Նրա խոսքով Սեուլը քննարկել է հարցը Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Փիթ Հեքսեթի հետ Վաշինգտոնում կայացած հանդիպման ընթացքում։ Հարավկորեական կողմը հնարավոր աջակցության տարբերակների թվում դիտարկում է քաղաքական աջակցություն, անձնակազմի գործուղում, տեղեկատվության փոխանակում եւ ռազմական միջոցների տրամադրում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Իրանի հարցում Վաշինգտոնը չունի Չինաստանի աջակցության կարիքը։ Նախքան Պեկին մեկնելը նա նշել է, որ Չինաստանի նախագահ Սի Ցինփինի հետ հանդիպման գլխավոր թեման լինելու է առևտուրը, ոչ թե Իրանի շուրջ պատերազմը։ Թրամփի խոսքով Չինաստանը չնայած տարածաշրջանից ստացվող նավթի մեծ ծավալներին խնդիրներ չի ստեղծել Հորմուզի նեղուցի իրավիճակի շուրջ։ Մենք կհաղթահարենք այս կամ այն կերպ, խաղաղ կամ այլ միջոցներով, հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահը։ Նա նաև նշել է, որ այցից դրական արդյունքներ է ակնկալում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ չի բացառում այս տարի Ռուսաստան այցելելու հնարավորությունը Ուկրաինայում խաղաղության հաստատման ջանքերի շրջանակում։ Չինաստան մեկնելուց առաջ լրագրողների հետ զրույցում նա նշել է, որ նման այցը հնարավոր է։ Թրամփի խոսքով ուկրաինական հակամարտության ավարտը արդեն մոտ է եւ ինքը պատրաստ է անել հնարավոր ամեն ինչ խաղաղության հասնելու համար։ Վենեսուելայի նախագահի պաշտոնակատար Դելսի Ռոդրիգեսը հայտարարել է, որ իր երկիրը որևէ մտադրություն չունի դառնալ Ամերիկայի Միացյալ Նահանգների 51-րդ նահանգ։ Նա այսպես է արձագանքել Դոնալդ Թրամփի հայտարարությանը, թե Վաշինգտոնը լրջորեն դիտարկում է նման հնարավորությունը։ Ռոդրիգեսն ընդգծել է, որ Վենեսուելան գաղութ չէ, այլ ազատ եւ ինքնիշխան պետություն։ Թայլանդի իշխանություններն ուժեղացրել են սահմանային վերահսկողությունը հանտավիրուսի հնարավոր տարածման վտանգի ֆոնին։ The Nation-ի տվյալներով առավել խիստ ստուգումներ են իրականացվում Հարավային Ամերիկայի 13 երկրներից ժամանող զբոսաշրջիկների նկատմամբ։ Արդեն ստուգվել է շուրջ 470 մարդ, սակայն նրանց մոտ վարակ չի հայտնաբերվել։ Հանտավիրուսի բռնկումը արձանագրվել է նիդերլանդական զբոսաշրջային նավում, որը Արգենտինայից ուղևորվում էր դեպի Կաբո Վերդե։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով գրանցվել է վարակի 11 դեպք, որոնցից 3-ը մահվան ելքով։